դուք Սփյուռքից բարբերաբար քաղաքացիներին Հայաստանի հորդորում էիք, գործողություններ էիք առաջարկում, որ անեին։ Հիմա այդ գործողությունները կրկին առաջարկում եք, ի՞նչ եք առաջարկում, որ անեն։ Ես արդեն տեսնում եմ, որ առաջարկները ոչ միայն իմ կատարած, ընդհանուր ցույցերից հետո շատ փորձագետների քաղ տեխնոլոգների առաջարկները այս անգամ իրականանում են ճիշտ ուղու վրա են եւ իրենք ոչինչով չեն զիջում 2018-ի Թավշյա օտար երկրներից ներկրված քաղ տեխնոլոգիաներին, այնպես որ ես գտնում եմ, որ բավականին ճիշտ ուղու վրա ենք։ Տեսնում եք արմատական քայլեր, որտեղ դուք արմատական քայլեր էի քորդորում, որ անեն։ Արմատական նշանակում է, որ այն ինչ մեր ինքնորոշման, մեր պետության տարածքային ամբողջականության դեմ է, ըստ էության, ասած մեր վարչապետի, գործում է ընդդեմ Հայաստանի Հանրապետության սահմանադրության, գործում է ընդդեմ անկախության հռչակագրի։ Եվ ուրեմն մեր քայլերը ոչ թե արմատական են, իրենք իրավաչափ են, իրավաչափություն չի բացառում շտապ եւ ըստ հարիրի գործողություններ։ Օրինակ, ինչ գործողություն։ Օրինակ, պահանջը, որպեսի վարկյան առաջ դավաճանական համաձայնագիր ստորագրելուց առաջ Ադրբեջանին համաձայնություն տալուց առաջ հանուն իշխանությունը պահպանելու, սույն իշխանությունը, հարգի Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, անկախության հռչակագիրը, հարգի այն հանգամանքը, որ մեր երկրի քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը դեմ է թշնամական մեզ մինչ այսօր կոտորածով եւ ջնջելով սպառնացող թշնամիների հետ գնալ այնպիսի համագործակցության, որը փաստացի, դե յուրե եւ դե ֆակտո միմիայն նշանակում է հանձնվել։ Մեր սահմանադրությունը, մեր հռչակագիրը գրված է այն իմաստով, այն սկզբունքով, որ մենք որպես հայ գոյություն ունենալու համար, որ Հայաստանը որպես պետություն գոյություն ունենալու համար, ինքը չպետք է հանձնվի, ինքը պետք է շարունակի իր պահանջատիրությունը, շարունակի իր գործառույթը, որը ոչ մեկի ոչ ջուրն է կտրում, ոչ օդը, ոչ հացը, ոչ ջուրը, ի տարբերություն այն գործողությունների, որը ձեռնարկում է թշնամին։ Այսինքն այն իշխանությունը, որը թշնամու հետ գնում է թե հանրային կարծիքի դեմ գնացող, եւ թե մեր հիմնադիր օրենսդրության դեմ գնացող քայլերի, ինքը օրենքի գիծը հատել է, անցել է, եւ ուրեմն մենք որպես հասարակություն, հանրություն իրավաչափ քայլերով նրան հրավիրում ենք դեպի ելք։ Այսինքն հիմա դուք ակտիվորեն այստեղից եք պայքարելու ձեր մատնանշած գործողությունները իրականացնել։ Շատ հրաշալի ձևակերպեցիք ձեր հարցադրումը։ Հայը այստեղ է, այնտեղ է եւ ամենուր է։ Հայը չի դադարում հայ լինելուց։ Այո, հրաշք է, որ ես ֆիզիկապես այստեղ եմ, եւ ցավալի է, որ այս իշխանության քայլերի հետևանքով մեր հանրության մեծամասնություն, որ իրեն իշխանության էր բերել, իր պոպուլիստական կոչերին կուլ գնալով, այսօր լքում է հայրենիքը։ Ֆիզիկապես այստեղ լինել նշանակում է ոչ միայն ցույցերի ժամանակ, այլ տեր կանգնել քո ընտրությանը, քո ձայնին։ Եվ մենք ձայն ունենք ամբողջ աշխարհով մեկ։ Այսինքն մենք կարող ենք այստեղ գտնվելով, Սփյուռքում գտնվելով, Արցախում գտնվելով, հավատարիմ մնալով մեր սահմանադրությանը եւ հիմնարար օրենքներին, պահանջել սրանց հեռացումը ըստ օրենքի։ Ըստ օրենքի չկա, ես որպես չգիտեմ ինչ հայտարարում եմ ամնիստիա, հայտարարում եմ նո, մենք օրենք ունենք։ Եվ օրենքը մեկ է բոլոր հայերի համար, որտեղ էլ գտնվելիս լինեն։ Մենք մյուս երկրներին գովաբանում ենք հենց այս սկզբունքի համար, իսկ մեր երկրում մենք հապաղում ենք։ Ոչ մի անիրավաչափ առաջարկ ես չեմ լսել որևէ ընդդիմադիր հարթակից։ Հարավել եւս, եթե համեմատության մեջ ենք դնում այն ամենի հետ, ինչ այսօրվա իշխանությունը զավթած անձնավորությունը իրագործեց 2018-ին եւ հատկապես նոյեմբերի 9-ից հետո, թե այստեղ, թե Սփյուռքում, թե Արցախում, որտեղ էլ գտնվելիս լինենք, մեր ձայնը պետք է հնչի ավելի բարձր եւ իրավաչափ կանոններով։ Ես նկատեցի, որ շատ սփյուռքահայերի հետ էիք այստեղ, շատերն են միանում պայքարին, եւ ինչ կհորդորեք Սփյուռքում գտնվող մեր հայրենակիցներին։ Այո, ես բավականին հետաքրքիր ճանապարհ եմ անցել, որովհետեւ ես լայվեր արել եմ որպես վերլուծաբան մասնագետ, եւ իմ լսարանում կան բավականին մեծ քանակով եւ շատ բարձր որակով սփյուռքահայեր, որոնց մի մասը արդեն Հայաստան է եկել, եւ ես ցանկանում եմ ամեն ինչ անել, որ իրենք կրկին գան եւ առանց էйֆորիայի տրվելու անմիջապես ես շեշտում եմ իրավաչափ բառը, այսինքն մենք
պատասխանատու քայլերենք իրականացնում։ Այսօր մեր կատարած քայլերի համար մենք վաղը, ինչ որ պետք է կատարվի մեր երկրում, պետք է շարունակենք նույն ջանադրությամբ պատասխանատվություն զգալ։ Ոչ թե փոխեցինք, հիմա գնում ենք մի հատ ուրիշ երկիր, գլուխներս դնենք բարձին, հետո հանկարծ ուշքի գալ, երբ որ սխալ եղավ։ Պետք է շատ հետաքրքիր փոխհարաբերություն ստացվի մեր իշխանությունների հետ։ Թե Սփյուռքը պետք է իրեն զգա այստեղ տանը, եւ թե Սփյուռքում ապրելուց, եթե Հայաստանի հետ ինչ-որ փոխհարաբերության մեջ է, կրկին զգա, որ ինքը պատասխանատվություն է։ Համատեղ ուժերով կարող են ինչ-որ բան փոխել, ինչ ակնկալիքներում։ Համատեղ ուժերով ամեն ինչի կարելի է հասնել։ Դա աքսիոմ է։ Այլ բան, թե մենք այդ համատեղությունը ինչպիսի մեթոդաբանությամբ ենք կառուցում։ Ինչ աստիճանի անկեղծություն ենք քաղաքական ուժերի տեսանկյունից մենք տեսնում իրենց քայլերում, եւ այդ անկեղծության չափանիշը ինչ որ գործողություններից առաջ եւ հետո ինչպես է մնում կայուն, այսինքն ինչպես է հնչեցված խոսքը, որը բերում է ինչ որ փոփոխության, հետո դառնում իրական ճիշտ քայլեր, որոնք ստեղծում են ճիշտ պետական։ Ես հիշում եմ, որ դուք ոչ միայն իշխանություններին էիք քննադատում, այլև ընդդիմությանը եւս։ Հիմա ընդդիմադիրների նկատմամբ ձեր հավատը վերականգնվել է։ Ես հավատով չեմ մոտենում։ Ես գտնում եմ, որ մենք ունենք ոչ միայն հնարավորություն, այլ պարտականություն ունենք այս իշխանություններին դավաճանական խայտարակ պարտողական պատերազմից եւ կապիտուլացիայից հետո դուրս մղել, եւ չի կարելի զանազան քաղաքական շարարկումների կամ պարզապես թերացումների կամ թեակամա կարևոր չէ, այսինքն շատ զգույշ գործընթաց է։ Մի կողմից իրենք այո, պետք է շատ դնու բարձր պատասխանատվությամբ այն ամեն ինչին վերաբերում, բայց մյուս կողմից է, քանի որ պատասխանատվության նիշը շատ բարձր, որտեղ մենք իսկապես գոյության եւ չգոյության սահմանին ենք կանգնած, ապա սա պետք է դիտարկեն որպես հնարավորություն իսկապես ջանքերը մեթոդաբանական առումով ճիշտ համադրելու եւ ճիշտ գործողությունների գնալու։ Եվ ամենահաճախ հնչող հարցերը դրանք են, թե հետո ինչպես է լինելու, բայց հետո ինչպես ենք աշխատելու, այդ ինչպեսը բոլորին է մտահոգում, եւ մարդիկ ցանկանում են ինչպեսի ուրվագծերը այսօր են։ Դուք ինչ եք օրինակ ուզում տեսնել ձեր համար այդ ուրվագիծը ո՞րն է։ Ես միշտ այդ գծին հավատարիմ եի նոյեմբերինից հետո հատկապես։ Ես գտնում եմ, որ մենք ունենք շատ լավ գործիչներ քաղաքական ճիշտ ընդդիմադիր դաշտում, ոչ դրածոյական դաշտում, եւ գտնում եմ, որ ժամանակավոր կառավարությունը որոշակի ժամանակային հատվածում ճիշտ կլիներ, որովհետեւ համերաշխության շունչ կբերեր։ Սակայն ես հասկանում եմ, որ ընդդիմադիր դաշտում տարբեր քաղաքական ուժեր ունեն տարբեր ծրագրեր, միայն կուզենայի իրենց հուշել մեղմիկ, որ իրենք երբեք չթերագնահատեն հավաքված հանրության զգոնությունը, եւ այսպես ասած ձերքը պահեն հանրության կարծիքի պուլսին, հասկանան, որ իրենք անգլերեն արտահայտություն կա, I see through you, իրենք տեսնում են ինչ է նախապատրաստում այս կամ այն քաղաքական ուժը, այդ ակներևա մարդկանց համար, իրենք ուզում են լսված լինել։ Ես միշտ եմ ցանկացել իշխանություն լինի թե ընդդիմություն, ինչքան շատ լսես եւ կարողանաս լսածդ համակարգված բերել դարձնել պետական ծրագիր, այդքան ժողովրդավարական, իրական ժողովրդավարական ուժեղ պետականություն առաջ տանող ժողովրդավարական համակարգին, այդքան ավելի մոտ քայլ արած կլինես։ Ես ուզում եմ իրենք վստահեն դեմոսին, դեմոկրատիա հաստատելու գործում։ Մենք ձեզ այսուհետև կտեսնենք նաեւ այստեղ փողոցներ փակելիս, ինչ գործողությունների եք պատրաստել։ Իվան, այստեղ դու տանն ես, ուր հայրենիքդ քեզ սպասում է մութ գիշերով։ Այստեղ ես ինձ ձեզ շնորհակալ եմ։